Շատ երկրներն որտեղ որ սկսվում է համընդրական բարեփոխումը, բարեփոխումը շատ հաճախ նախաձեռնվում են կամ իշխանության կողմից կամ կառավարության կողմից եւ շատ հասկանալի է, որ նրանք ուզում են վերահսկեն այդ գործընթացը։ Երբեմն առաջանում են հարցը, ասենք մենք ընդունեցինք քաղաք հասարակության ներկայացած արձակները, խախտում ենք, որ իրենք մասնակցեն մեր աշխատանքին, իրենք ներկայացնեն իրենց տեսանկյունները, իրենց քննադատությունը, բայց ինչպես ինչքանով են այս հասարակական կազմակերպությունները իրոք հաշվետու հասարակության առջև, ինչու պետք է լսենք իրենց ձայնը։ Ոչ միայն հասարակական կազմակերպությունների մասնակցությունը, առհասարակ ակտիվացած հասարակության դերակատարությունը եւ դրա ձևաչափը պետք է տեսնել ցանկացած ռեֆորմների ներքո առաջին հերթին մայր օրենքի երկրի սահմանադրության փոփոխությունների համատեքստում։ Հաճախ հնչում են հարցեր եւ կարծեք թե այս դալիչն էլ չի տարբերվում հնչեցվող մի շարք հարցադրումներից, թե երբ է պետք սահմանադրական փոփոխություններ նախասարակ, արդյոք պետք է սպասել ճգնաժամը վրա հասնի, որ նոր փոփոխություններ իրականացնեն, եւ առհասարակ ինչպես պետք է իրականացվեն դրանք, արդյոք դրանք կարող են կամ կարող են որակվել որպես իմիտացիոն բնույթի, թե ըստ էության քննարկումներ իրականացվում։ Կարծում եմ, որ առաջին հերթին պետք է նախ ծանոթանալ այն հայեցակարգին, որ դրված է սեղանում։ Ցավում եմ, բայց շատերը, ովքեր տեսակետ են արտահայտում, հաճախ ծանոթ չեն հայեցակարգին, հաճախ չեն կարտացել հայեցակարգով առաջադրվող մոտեցումները։ Միջդեռ բարձրացվող բազմաթիվ հարցեր ոչ միայն հայեցակարգում կան, այլ նաև այնպիսի խիստ գնահատականներ կան, որ ոչ միայն որպես ընդդիմադիր, այլ հասարակության ցանկացած անդամի են մեր հեռավոր գյուղում օրահաց ապրող պապիկի տված գնահատականից շատ ավելի խիստ է։ Այդ գնահատականները այս փաստաթղթում կան, առկա են։ Այսօր քաղաքական ուժը պարլամենտում ներկայացված թե մեր և թե ժառանգություն խմբակցությունը և թե նաև օրնաց երկիր խմբակցությունը, Հայ ազգային կոնգրես, այսինքն փոքր մասնակցություն ունեցած ուժերի ընդհանուր ֆինանսավորումը տարեկան այսօր 3,700,000 դրամի կարգի է տարեկան։ Այս ֆինանսավորման ակնհայտ է, այո, որ չես կարող քաղաքական որակյալ ծառայություն մատուցել հանրությանը։ Ցավոք, հայեցակարգում տեղ գտած այն բոլոր գաղափարները, որոնք իրականում չափազանց կարևոր նշանակություն ունեն սահմանադրագիտության տեսանկյունից, որոնք իրականում նպաստում են սահմանադրության որպես երկրի հիմնական օրենքի, որպես սահմանադրական իրավունքի հիմնական աղբյուր հանդիսացող փաստաթղթի զարգացմանը որևէ մեկի կողմից չեն շեշտադրվում, բայց իրականում հայեցակարգում տեղ են գտել մի շարք կարևորագույն մոտեցումներ եւ մի շարք կարևորագույն տեսակետներ զարգացման ուղղված, որոնք չափազանց կարևոր նշանակություն ունեն հենց դրան զարգացման համար։